from HypeMed. So far, Helios Medi product neuromedin. Like a pack of answers, and it's how I should groom and lay them sort of. How about that? Like, you know, the papron, give up a maximum and then mom and uncle, you're coming to my chest. So I got to send room HypeMed naive, we have of Helios Medi, give Karbat Pundo, Taranadi. Որոն շնորհիվ է, որ մենք ապրում ենք այսօր։ Շնորհակալություն Մամկոն Խոշուտյան, որ կատարում եք այս հայրենանվել և մեծ գործը համախմբելով բոլորին, ամեն տարի որևէ հարկիցակ և բոլորին փառաբանում և մեծարում եք։ Ես որպես հոգեբան աշխատել եմ կամավոր սկզբունքներով վիրավոր տղաների հետ և կարող եմ ասել հոգեբանական ողջ գործունեության ընթացքում ամենածանր և դաժան աշխատանքն է եղել։ Եվ ամեն անգամ, երբ հանդիպում եմ զինվորի կամ զոհված զինվորի ծնողի, արդյունքներս հոսում եմ։ Եվ ես հասկանում եմ, որպես հոգեբան դա և մեղքի զգացումն է, և շնորհակալությունն է, և ապրողի մեղավորությունն է, որ ամեն անգամ ես ունենում եմ։ Ուզում եմ, որ այլևս չկրկնվեն այդ ողբերգությունները մեր կյանքում, հայ ժողովուրդը հյուսված է այլևս։ Եվ բոլորս ունենք ապակին մանկարիտ, ոգեպես ապակին մանկարիտ և ներդաշնակեցման և առողջ հուզականություն ունենալու և հետագա մեր կյանքը կամովին շարունակելու կարիք։ Շնորհակալություն։